Սաղդրները բաց են, ապը հետը սով կավատարին, իմ մեջ մաքուրա սաղ է, սեպտիլնի իմ տարին, միշտ ու մտածում ես արա, որ դու կայանը ասիմ, ռեպը հավաքում ա լրիվ, ուրիշ ռեզոնանս դսում ա մարա, իմ ռեպը ծովի ալիքի պես ասավ սոչի, կարոչի եթե մոտս քելարի կապի մեր պոչին հայություն, ծույս տանես արքայություն այն ռեպին, մյար է սուր, ամենավեր դեպի եթե փոթորիկը կաթո, փոթորիկը գատանի դեպի հետագա նպատակը սապագա, ճանաչի աշխարհը հայերի սամեր ռեպով լավ նպատակը սկառուցածը տղաբարի մատուցածա, ասում են ամեն ինչ լավա, երկու չափի մեջ ա, բայց ռեպը չունի սամաս, իսկ կա առանց վերջա, ու իմ աշկերին հլը չի երևում, պլանք են ես միս դրած վերև ծողի մասին տխուլակին, ովշեմ սաղ էջ վիքսի որ օգոստոսի ինգին, լինելու եմ Սոչիում վինագրադի ռինգին, սաղից սպասում ա պիտ ձեզ նատուրալնի երեկո, ես չեմ լինի մենակ, լինելու ենք երեկո, ես մտքերս մեկ է միկրոֆոնը շու, հետ օրը պտի գորած, բարձր ու չմնես լու, հետ օրը